Բարև ձեզ։ Ձեզ մեկ հարց կա, էլի։ Ձեր կարծիքով Գյումրի քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը քաղբանտարկյալներ են, թե ոչ։ Какой ещё քաղբանտարկյալ։ Преступникներ են դրանք։ Դրանք մեր հայ ժողովրդի կողքը տեղ չունեն։ Սամվել Կարապետյանը իրանից ինչ ա ներկայացնում կամ Աջափանյանը։ Մի հատ էլ ազգանուններով եք ասում։ Ձեր կարծիքով Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը, Միքայել Աջափանյանը քաղբանտարկյալներ են, թե ոչ։ Չէ, ինչ են քաղբանտարկյալ։ Եկեղեցական ինչ իրավունք ունի քաղաքականության մեջ խառնվի։ Երևի նրանց տեղը բանտում է։ Ձեր կարծիքով Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը, Միքայել Աջափանյանը ձերբակալվել Ճիշտ են արել, որ ձերբակալել են։ Հանցագործ են, կաշառակեր են։ Դե ցմա դատեն այդ ձևի մարդկանց։ Այսինքն ձեր կարծիքով արդարացիորեն են նրանց դատապարտել։ Այո, այո, մեր քրտինքն է։ Մենք թոշակառուներս չենք կարող, ոնց որ նորմալ մենք ապրենք Եվրոպայի նման։ Իսկ իրանք խաղի պես ապրում են, չհաշված էլ ես ինչեր են անում։ Ձեր կարծիքով Գյումրի քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը եւ նրանք ընդհանրապես քաղբանտարկյալներ են, թե ոչ։ Ինձ թվում է, որ ոչ։ Ձեր կարծիքով արդարացիորեն են նրանց դատապարտել։ Դե դի օրենքի մարմինները կիմանան, ես ինչ իմանամ։ Բայց տպավորություն չունեք, որ ոչ մի բանի համար են տարել փակել։ Չէ։ Որ դե ոչ մի բանի համար էր, ինձ ու ձեզ էլ կփակեին, էլի։ Ինձ ու ձեզ խի չեն փակում, բա։ Կամ մեզ, մեր աղբորը, որ նկարում է, ինչ-որ մի բան կա տակը։ Հենց այնց ինձ թվում է, որ ոչ մեկին էլ չեն փակում։ Ձեր կարծիքով Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը, Միքայել Աջափանյանը, Սամվել Կարապետյանը քաղբանտարկյալներ են, թե արդարացիորեն են դատապարտվում։ Արդարացի է։ Արդարացի է։ Լրիվ։ Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը քաղբանտարկյալներ են։ Ոչ, ոչ։ Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը, Սամվել Կարապետյանը, Միքայել Աջափանյանը քաղբանտարկյալներ են, թե նրանց արդարացիորեն են ձերբակալել։ Вообще պետությունն է որոշում, մենք ինչ կապ ունենք դրա հետ։ Չէ, ինձ թվում է ուղղակի բանտարկյալներ են։ Ձեր կարծիքով Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը եւ այդպես շարքը քաղբանտարկյալներ են, Հեռու այդ ցավը, նրա բառի խոսք, բերանի խոսքերն արդեն բայց իրենք քաղբանտարկյալ են ձեր կարծիքով, թե ոչ։ Բագրատ Գալստանյան, Վարդան Ղուկասյան, Սամվել Կարապետյան։ Սամվել Կարապետյան, սաղ էլ բաներ են էլի։ Ձեր կարծիքով Վարդան Ղուկասյանը, Բագրատ Գալստանյանը, Միքայել Աջափանյանը, Սամվել Կարապետյանը քաղբանտարկյալ են, թե ոչ։ Դե ինչ քաղբանտարկյալի բան կա, քրեական հանցագործներ են, հակապետական եւ այլ եւ այլ։ Ձեր կարծիքով Բագրատ Գալստանյանը, Վարդան Ղուկասյանը քաղբանտարկյալներ են։ Չեմ կարող ասել։ Ձեր կարծիքով Բագրատ Գալստանյանը կամ Վարդան Ղուկասյանը քաղբանտարկյալներ են։ Ինչ անեմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։